կենտրոնական ամբյունի մոտ եմ հրավիրում հիմնական զեկուցման համար Հայաստանյան կառավարության առընթեր պետական եկամուտների կոմիտեի նախագահի տեղակալ Վախթանգ Միրոմյանին, խնդրեմ պարոն Միրոմյան։ Շնորհակալություն ազգային ժողովի մեծարգում նախագահ, հարգարժան նախագահ, հարգելի գործընկերներ, գնաճի թեմայով կազմակերպված խորհրդարանական լսումների շրջանակներում ես փորձեմ անդրադառնալ 2018 թվականի հունվարի 1-ից ուժի մեջ մտած հարկային օրենսգրքով առանձին ապրանքատեսակների, մասնավորապես վառելիքի ակցիզային հարկի դրույքաչափերի բարձրացման ազդեցությունների, ինչպես նաև մաքսատուրթի դրույքաչափերի վերանայման և նոր մաքսատուրթի դրույքաչափերի կիրառման արդյունքում դրանց հնարավոր ազդեցությունների վերաբերյալ անդրադարձ կատարեմ։ Գաղտնիք չէ, որ 2018 թվականի հունվարի 1-ից ուժի մեջ մտած հարկային օրենսգրքով վառելիքի ակցիզային հարկի դրույքաչափերի վերանայումը բարձրացումը դասակարգվում էր հարկային օրենսգրքով սահմանված այն սակավաթիվ միջոցառումների շարքին, որոնց արդյունքում տեղի ունեցավ հարկային բեռի որոշակի բարձրացում։ Սակայն այդ առաջարկությունը և այդ փոփոխությունը ինքնանպատակ չէր, նպատակը շատ հստակ էր։ Զուգահեռաբար հարկային օրենսգիրքը նախատեսեց 2 տասնյակից ավել առաջարկություններ, որոնք որ ուղղված էին գործարար միջավայրի բարելավմանը և հարկման կանոնների մեղմացմանը, որից ես քիչ հետո կանդրադառնամ, և ակցիզային հարկը դիտարկվում էր թերևս այն միակ հարկատեսակը, որը կարող էր փոխհատուցել այդ գործարար միջավայրը բարելավող միջոցառումների արդյունքում պետական եկամուտների նվազեցումը։ Ըստ էության գլխավոր հարցադրումը այստեղ հետևյալն էր, թե կարող էր արդյոք ակցիզային հարկի դրույքաչափերի բարձրացումը վառելիքի վրա ունենալ շղթայական էֆեկտ և հանգեցնել առանձին ապրանքատեսակների գրոհների բարձրացմանը։ Որպեսզի այս ազդեցությունների գնահատականը առավել պատկերավոր լինի, ես կանդրադառնամ ըստ առանձին ապրանքատեսակների։ Առաջինը վերցնենք բենզին։ Բենզինի մասով ակցիզային հարկի դրույքաչափերը 1 տոննայի հաշվով և ակցիզային հարկը և ավելացված արժեքի հարկը բարձրացվել է 15,000 դրամով, այսինքն 1 կիլոգրամի համար 15 դրամով։ Մյուս կողմից գաղտնիք չէ, որ Հայաստանի Հանրապետությունում արտադրական կամ առևտրային նպատակներով բենզին գրեթե չի սպառվում, այսինքն բենզինի սպառումը արտադրական առևտրային նպատակ չունի, հետևաբար առավել քան ակնհայտ է, որ բենզինի ակցիզային հարկի դրույքաչափի ավելացումը շղթայական էֆեկտով վերջնական ապրանքների գների բարձրացման չի կարող հանգեցնել։ Ինչ վերաբերում է քաղաքացիների կողմից սպառվող բենզինին, կարող էր այն ազդեցություն ունենալ սոցիալապես խոցելի խավերի կողմից գործող տրանսպորտային միջոցների մասով օգտագործվող բենզինի մասով նրանց եկամուտների վրա, ապա ևս գաղտնիք չեմ բացահայտի, եթե նշեմ, որ Հայաստանի Հանրապետությունում հիմնականում տրանսպորտային միջոցները շահագործվում են սեղմած գազով, քիչ հետո կանդրադառնանք նաև սեղմած գազին, և հասարակության մեջ հարաբերականորեն բարձր եկամուտներ ունեցող անձինք են բենզինով տրանսպորտային միջոցներ շահագործում, եթե տարաբար այն պնդումը, որ բենզինի գնի բարձրացումը ակցիզային հարկով պայմանավորված կարող է հանգեցնել նրանց տնօրենվող եկամուտի նվազման, կարծում ենք, որ հիմնավոր փաստարկ չի հանդիսանում։ Սեղմած գազի մասով 1 խորանարդ մետրի համար ավելացված արժեքի հարկի և ակցիզային հարկի բարձրացումը կազմել է 20 դրամ։ Ինչպիսի ազդեցություն դա կարող է ունենալ։ 20 դրամ բարձրացումը վստահությամբ մենք հավասարվել ենք այն մակարդակին, որը որ ունեինք 2015 թվականին, այս գնի պայմաններում աշխատել է և հասարակական տրանսպորտը և ձևավորվել են այդ ժամանակահատվածում գործող ապրանքների գները, հետևաբար ասել, որ դրանով պայմանավորված միանշանակ տեղի կունենա տրանսպորտի թանկացում և ապրանքների գների բարձրացում, կարծում ենք ևս փաստարկված չէ, ես կարծում եմ մի գործընկեր տրանսպորտի նախարարությունից մանրամասն ավելի թվային հաշվարկներով այդ հարցին կանդրադառնա։ Եվ ցանկանայի նշել նաև, որ հարկային օրենսգրքով ավտոտրանսպորտային գործնեության համար մենք նախատեսել ենք նաև ավտոնագրային հարկ, որը նաև 1-ից ավելի ամիսների համար վճարումներ կատարելու դեպքում նախատեսում է հարկային բեռի նվազեցում տարեկան շուրջ 22%-ի չափով։ Ինչ վերաբերում է քաղաքացիների կողմից շահագործվող տրանսպորտային միջոցներին, քիչ առաջ նշեցինք, որ քաղաքացիների կողմից շահագործվող տրանսպորտային միջոցները, հատկապես հասարակության մեջ հարաբերականորեն ցածր եկամուտներ ունեցողները, հիմնականում տրանսպորտային միջոցները շահագործում են սեղմած գազով։ Ինչ գործիքակազմ է նախատեսել այդ առումով հարկային օրենսգիրքը, բոլորին շատ հայտնի է, որ մինչև 279,000 դրամ աշխատավարձի պարագայում հարկային օրենսգիրքը նախատեսել է հարկային բեռի նվազեցում։ Այդ վարձու աշխատողները կազմում են մեր ամբողջ վարձու աշխատողների 90% կամ 540,000 վարձու աշխատող։ Այսինքն փաստ է, որ 540,000 վարձու աշխատողների մասով նոր հարկային օրենսդիրքը նախատեսել է եկամտային հարկի բեռի նվազում։ Բերենք մի շատ պարզ օրինակ։ Ենթադրենք 150,000 դրամ աշխատավարձ է ստանում վարձու աշխատողը։ 150,000 դրամ աշխատավարձի պարագայում եկամտային հարկը նվազել է 2,580 դրամով։ Ինչ է դա նշանակում։ Դա նշանակում է, որ 2,580 դրամը արդեն իսկ կարող է փոխհատուցել
130 մետր խորանարդ գազի սպառման գծով ակցիզային հարկի բարձրացման ազդեցություն, այսինքն չեզոք հասնել, եւ այստեղ եւս այդ ազդեցությունը մեր մասնող գործի կակազմ հարկային օրենսդիրքը նախատեսել է։ Դիզելային վառելիքի գծով մենք ունենք ակցիզային հարկի դրույքաչափի նվազեցում։ Դրույքաչափը 35,000-ից տոննայի դիմաց նվազել է 13,000 դրամ, եւ դիզելային վառելիքը ներառվել է ավելացված արժեքի հարկի դաշտում։ Մինչև 2018 թվականը ես նշեմ, որ դիզելային Հայաստանը ավելացված արժեքի հարկի կիրառման պրակտիկա ունեցող երկրներից աշխարհում միակն է, որը ոչ դիզելային վառելիքի իրացումը չէր հարկում ավելացված արժեքի հարկով, մինչդեռ տնտեսական նշանակության ապրանքատեսակների իրացումը հարկում էր ավելացված արժեքի հարկով։ Սակայն դա չէ կարևորը, կարևորը նաև թե իրականում տնտեսական ինչ ազդեցություն կարող է ունենալ դիզելային վառելիքի հարկումը ավելացված արժեքի հարկով։ Հիմնական սպառող ոլորտները հետևյալն են տնտեսությունում դիզելային վառելիքի, բեռնափոխադրումներ կամ առհասարակ ավտոտրանսպորտ, կապիտալ շինարարություն, հանքարդյունաբերություն, գյուղատնտեսություն։ Մինչև 2018 թվականի հունվարի 1-ը դիզելային վառելիքի գինը սահմանված էր 380 դրամ։ Հարկային օրենսգրքի ընդունումից հետո դիզելային վառելիքի գինը սահմանվեց 440 դրամ։ Բայց ինչն է տարբերությունը։ 380 դրամ բեռնափոխադրողը գնելով դիզելային վառելիք չէր ունենում ավելացված արժեքի հարկ հաշվանցելու պակասեցնելու հնարավորություն։ Այսինքն իրավ դանստում էր կոպիտ ասած այդ գինը 380 դրամ հենց։ 440 դրամով դիզելային վառելիք գնելու դեպքում նույն բեռնափոխադրողը հնարավորություն է ստանում հաշվանցելու 74 դրամ ավելացված արժեքի հարկ։ Դա նշանակում է, որ դիզելային վառելիքի ձեռք բերման արժեքը իր համար կազմում է 366 դրամ։ Այսինքն 14 դրամով ավելի պակաս, քան դա ձեռք էր բերվում մինչև հարկային օրենսգրքի ուժի մեջ մտնելը։ Եթե հաշվի առնենք այն հանգամանքը, որ առհասարակ թե ներմուծվող, թե արտահանվող և թե Հայաստանում իրացվող ապրանքատեսակների գնագոյացման բաղադրիչում էական մաս է կազմում նաև տրանսպորտային փոխադրումները, ապա ակնհայտ է, որ փաստերը վկայում են մասին, որ դիզելային վառելիքի հարկումը ավելացված արժեքի հարկով ոչ թե պետք է գնաճ մղել, այլ ճիշտ հակառակը։ Ինքը պարունակում է գնանկում մղելու էական ներուժ։ Ինչ վերաբերում է գյուղատնտեսության ոլորտին, ապա այո, գյուղատնտեսության ոլորտը ավելացված արժեքի հարկով չի հարկվում, այդտեղ ավելացված արժեքի հարկի հաշվանցումներ բնականաբար չեն կատարվում, և այս ոլորտում գների բարձրացման մեղման առաջարկությունները կարծում եմ գործընկերը գյուղատնտեսության նախարարը կներկայացնի կառավարության այն քայլերը, որոնք որ նախատեսվում են։ Շատ է խոսվում այն մասին, որ 2016 թվականի հոկտեմբերին, երբ որ ընդունվեց հարկային օրենսգիրքը, կառավարությունը իրական ժամանակահատված ուներ հետ գալու այն դրույքաչափերին, որը ոչ գործում էր մինչև այդ, կարող էր ներկայացնել այդ փոփոխությունը, և ինչու չդարվեց։ Ու կարծում եմ, որ պատասխանատվությունը բավականին պարզ է, դա չարվեց, որովհետև թե հարկային օրենսգրքի ընդունումից հետո, և թե հարկային օրենսգրքով նախատեսվեցին, ինչպես արդեն նշեցի, մի քանի տասնյակ առաջարկություններ, որոնք որոշապես բարելավեցին գործավար վիճակը։ Որոնք էին այդ առաջարկությունները։ Մենք տարիներ շարունակ խոսում էինք ավելացված արժեքի հարկը մաքսային սահմանից հանելու մասին։ Այսօր դա իրականություն է։ Այսօր արդեն հունվարի 1-ից արտադրական նշանակության հումքը եւ մեքենասարքավորումները Հայաստանի Հանրապետությունը ներմուծում առանց սահմանին ավելացված արժեքի հարկ կոչարելու։ Մենք տարիներ շարունակ խոսում էինք, որ ավելացված արժեքի հարկի վերադաս պետք է ապահովի ոչ միայն արտահանողներին, այլև այն ներդրողներին, ովքեր որ Հայաստանի տարածքում կատարում են ներդրումներ, և տևական ժամանակ է իրենց համար անհրաժեշտ, որպեսզի այդ ներդրումների համար ավելացված արժեքի հարկի գումարները հետ ստանան։ Հունվարի 21-ից 22-ից արդեն տնտեսավարող սուբյեկտը կարող են դիմումներ ներկայացնել և ստանալ այդ ավելացված արժեքի հարկի գումարները։ Տարիներ առաջ երևի որևէ մեկը չէր պատկերացնում կամ դժվար էր պատկերացնել, որ մենք ավելացված արժեքի հարկի գումարները հետ կվերադարձնենք 4 օրվա ընթացքում, դա իրականություն է։ Մենք 17 թվականի հունվարի 1-ից ամբողջությամբ վերանայեցինք ավելացված արժեքի հարկի հաշվանցման մեխանիզմը, և հիմա բիզնեսը հաշվանցումներ է կատարում առանց իրենց մատակարարներին ավելացված արժեքի հարկի գումարներ վճարելու։ Շահութաղակի մասով ներդրումային ծրագրերի շրջանակներում հարկային օրենսգիրքը նախատեսվեց արագացված ամորտիզացիա, ընդհանուր մինչև 1 տարի։ Սա ինչ է, սա հաստատության կատարված ներդրումները արագորեն հետ գնելու հնարավորություն է ընձեռում։ Կանխավճարների մասով սահմանվեց այլընտրանքային մեխանիզմ, այսօր արդեն շուրջ 550 տնտեսավարող սուբյեկտներ օգտվում են այդ այլընտրանքային կանխավճարային համակարգից, և պետությանը այդ ընթացքում 2017 թվականի ընթացքում չի վճարվել շուրջ 2.5 միլիարդ հարկ։ Ոչ ռեզիդենտների կողմից արժեքթերի օտարման գործարքները խթանելու համար մենք զրոյական դրույքաչափ սահմանեցինք շահութաղակի համար։
Մենք ընդհանրապես վերացրեցինք այն բոլոր նորմավորվող ծախսերը, որոնք որ արտաքին շուկաների մեր արտադրանքը մրցունակ կարող էին դարձնել։ Մասնավորապես խոսքը վերաբերում է արտաքին շուկաներում գովազդի, մարքեթինգի, կադրերի պատրաստման և վերապատրաստման գծով կատարվող ծախսերին, որոնք որ միջև այդ նորմավորվող էին և տնտեսավարող սուբյեկտը չէր կարողանում այդ նվազեցումները կատարել։ Հենց նույն ակցիզային հարկի գծով տնտեսավարող սուբյեկտները ակցիզային դրոշմանիշները և առ հասարակ դրոշմապիտակները ձեռք են բերում առանց պետությանը որևէ գումար վճարելու։ Երբ որ իրազեկման աշխատանքների շրջանակները մենք սա քննարկում էինք տնտեսավարող սուբյեկտների հետ, շատերը թերահավատորեն էին մոտենում դրան, անկան չէին հավատում, որ արկայն օրենս գրքով նման բան է գրված, որովհետև շատերը կային, որ դրոշմապիտակների կամ դրոշմանիշների ձեռքբերման համար վարկեր էին վերցրել և այդ վարկերով էին ձեռքբերում այդ դրոշմանիշերը։ Օտարերկրյա անձինք Հայաստանի Հանրապետություն մուտք են գործում արդեն առանց ճանապարհային վճարը, յուրաքանչյուր 15 օրվա համար 10,000-ական դրամները վճարելու։ Մենք արմատապես վերանայեցինք նույն հարկային օրենսգրքով հարկային պատասխանատվության նորմերը։ Տուժերի հաշվարկը 2 անգամ նվազեցվեց 0.15%-ից համանվելով 0.075%։ Մի շարք տուգանքների մասով, որոնք որ հատկապես բնորոշ են փոքր բիզնեսին, տուգանքների ինստիտուտը մասնավորապես արտոնագրային հարկի մասով փոխարինվեց նախազգուշացմամբ։ Վերացվեց նաև մի շարք պատասխանատվության միջոցներ, մասնավորապես հարկային հաշվարկները սխալ կազմելու համար 10% և այլն։ Մի խոսքով, առաջարկությունները և փոփոխությունները էական էին, և ժամանակս երևի չի տեղավորվել, որպեսզի բոլորը թվարկեմ, բազմապես ուզում եմ այս առումով նշել, որ ասել, որ միայն ակցիզային հարկի դրույքաչափերի վերանայման որոշ ապրանքատեսակների մասով նոր հարկային օրենսգիրքը հարկային բեղի ավելացումը ենթադրում, մեր կարծիքով արդարացի չէ, և դա պետք է համատել այն բոլոր միջոցառումների հետ համատեքստում, որը որ հարկային օրենսգրքի ընդունմամբ տեղ է գտել մեր օրենսդրությունում։ Մաքսատուրքերի հետ կապված… Պարոն Միրոմյան, ըստեղության ձեր ժամկետը սպառվել է, հարցերով կարող ենք լրացնել, լավ։ Շատ լավ։ Երկրորդ խոսափող խնդրեմ, ներկայացեք։ Կենտրոն հասարակական կազմակերպության նախագահ Մովսես Արիստակեսյան։ Շնորհակալություն, պարոն Միրոմյան, հարկային օրենսգրքի նախագծի քննարկման ժամանակ ազգային ժողովում դեռ 2016 թվականի հունիսին այստեղ կայացած քննարկման հանրային լսումների ժամանակ հարց տվեցի. Ինչպեսի սպասումներ կան գնաճային այս փոփոխությունները ակցիզային հարկի և մաքսային օրենսգիրքը ընդունելու հետ կապված, ինչ է լինելու։ Պատասխան հնչեց, որ դա կլինի ընդամենը 0.4%, որին ես արձագանքեցի, որ այդպիսի սպասումները մեղմ են և պետք է լինեն ավելի բարձ առաջարկող փոփոխությունների համադրությամբ։ Այսինքն, օբյեկտիվ է այս գնաճային ճնշումը, որ հիմա կա, օբյեկտիվ է կապված ԵԱՏՄ շրջանակներում մաքսային օրենսգրքի ստորագրմամբ և հարկային օրենսգրքի ներդրմամբ։ Հիմա հարց. Պետությունը, կառավարությունը գիտեին, որ գնաճային սպասումներ է լինելու։ Ինչ են ձեռնարկել դա ամորտիզացնելու ուղղությամբ։ Իհարկե, գնաճային ճնշումների սպասումները կարգավորելու սահմանադրական առաքելությունը կենտրոնական բանկինն է, որի գործիքները բավարար չեն այդ խնդիրը լուծելու համար։ Մենք կարծում ենք, որ կառավարությունը պետք է ձեռնարկեր միջոցառումներ կանխարգելիչ այս սպասումները չեզոքացնելու կամ մեղմելու համար։ Ակնհայտ է, որ տնտեսվարողները օգտվելով նաև այս իրավիճակից իրականացրին 17 թվականի ընթացքում սպեկուլյատիվ սողացող գնաճ տարբեր ապրանքատեսակների կապմամբ։ Հիմա պատրաստ է արդյոք կառավարությունը այս իրավիճակում փոփոխել տնտեսությունը այնպիսի տնտեսության զարգացումը այնպիսի ուղղությամբ, որպեսզի մեղմեն սրանք, հարկային մարմինները պատրաստ են փոփոխելու հարկային օրենսգրքի որոշ դրույթներ ակցիզային հարկի համար ես սպառողական նվազագույն բյուջեի մասին օրենքը իրագործելու։ Հետո… Շնորհակալություն, այո, հարկային օրենսգրքի քննարկման ժամանակ կատարվել էր համակողմանին վերլուծություն և զեկուցման ժամանակ ներկայացվել էր նաև այն ազդեցությունները, որը որ կարող էր ունենալ հարկային օրենսգիրքը։ 0.4%-ային կետը, որ դուք նշում եք, դա այն ժամանակ գնահատում էր որպես առավելագույն ազդեցություն։ Այն փաստարկները, որ ես նշեցի և կատարված հաշվարկները, վկայում են, որ անգամ մենք նման ազդեցությունների չենք հասել ընդհանուր գնաճի նպաստելու տեսանկյունից։ Մասնավորապես, բենզինի ակցիզային հարկի դրույքաչափի ավելացումը գնաճին ընդհանուր նպաստումը կազմել է 0.01%-ային կետ։
ներողություն, 0.02, դիզելային վառելիքին 0.01%-ային կետ։ Ընդ որում նշեմ, որ դիզելային վառելիքի ակցիզային հատի բարձրացման պետությունը առհասարակ որևէ եկամուտների աճ չէր ակնկալում առհասարակ, որովհետև ինչպես արդեն նշեցի, այստեղ նախատեսվել է հաշվանցման մեխանիզմ և տնտեսավորող սուբյեկտը կարողանում է կատարել ավելացված արժեքի հատի հաշվանցումներ։ Ինչ վերաբերում է համաժեք մեխանիզմներին, ես արդեն թվարկեցի հարկային օրենս գրքով նախատեսված 2 տասնյակից ավել միջոցառումներ, որոնք որ դիտարկվում են որպես համաժեք միջոցառումներ և որոնք որ կոչված են երկարաժամկետ հատվածում բարելավել գործարար միջավայրը երկարաժամկետ տնտեսական աճ ապահովելու տեսանկյունից։ Շնորհակալություն, առաջի խոսափող։ Ես ելույթները ձեր լսելով մտածում եմ ավելորդ չենք հավաքվել այսօր գնաճը քննարկելու համար։ Եթե այս ամենը շատ լավ է, բոլոր ցուցանիշներով մենք չենք զիջում ոչ Ադրբեջանին, ոչ Վրաստանին և այլն Ռուսաստանին, էլի չենք եկել քննարկելու։ Եթե դուք հայտարարում եք, որ վառելիքի գինը չի ազդում, մուլտիպլիկացիոն էֆեկտ չունի, այդ պարագայում, այդ դեպքում ոնց եղա, որ եթե վերահսկելի է գնաճը, եթե սարսափելի չի, ոնց որ բնութագրում են որոշ իշխանության ներկայացիչներ, այդ պարագայում ի՞նչն է սենց մեզ մտահոգում։ Եկեք նորից թողնենք, ասենք ամեն ինչ լավ է, ժողովրդին էլ բացատրեք, որ այդ գնաճի պատճառով խնդիր չկա։ Հիմա ստացվում է հետևյալը, դուք այս բենզինի նույն վառելիքի գնի հետ կապված կամ դիզելային վառելիքի, պարզվում է, որ բավարար չէր, որ դուք 20%-ով, թե 20 դրամով ավելացրեցիք, իրենք նորից ավելացրեցին այդ գինը։ Հիմա ոնց հասկանանք, որ դա վերահսկելի է ձեր ասած գնաճը։ Եվ ընդհանրապես համեմատությունները, որը բերում եք, կա այդ ձեզ մոտ նաև այն տվյալները, թե ինչպիսի ինդեքսավորում է գնում հաջորդ մյուս պետություններում, թե ինչպիսի աշխատավարձի մակարդակ է այնտեղ, ինչպիսի գնահատական հնարավորություն կա, հաշվի առել եք, որ դուք ինքներդ հայտարարում եք, որ 250,000 աղքատ ընտանիք կա Հայաստանում, եթե 250,000-ի վրա չի ազդում ես ամեն ինչը, գոնե բացատրությունը այնպեսին տվեք, որպեսի հասկանանք, որ դուք մտադիրեք մեղմելու իսկապես այս վիճակը, այլ ոչ թե հանդես գալ ասել ամեն ինչ լավ է, հիանալի է, Շվեյցարիայում ենք ապրում։ Ես նման եզրահանգումներ չկատարեցի իմ զեկույցում և մեր նպատակներից մեկն էլ այն է, որ մասնագիտական հարթությունում ձեր հետ միասին քննարկենք այն մտահոգությունները, որ դուք հնչեցնում եք և հասկանանք իրականում այդ մտահոգությունները տեղին են, թե ոչ։ Ես նշեցի դրա ազդեցությունների գնահատականները։ Եթե դուք ունեք հակափաստարկներ, խնդրեմ, ներկայացնեք ձեր հակափաստարկները, մենք համատեղ քննարկենք, տեսնենք արդյոք կան այդ հակափաստարկները, թե չէ։ Ես ներկայացրեցի, որ դիզելային վառելիքի ավելացված արժեքի հարկով հարկելուց տնտեսությունը դրանից շահում է։ Եվ ներկայացրեցի շատ հիմնավորված կերպով կարծում եմ, որ դրա արդյունքում դիզելային վառելիքը բիզնեսը ձեռք է բերում ավելի էժան, քան ձեռք է բերում նախտինում։ Եթե կան հակափաստարկներ, խնդրեմ, եկեք հակափաստարկներով քննարկենք իրար հետ։ Ինչ վերաբերում է գյուղատնտեսության ոլորտում, կարծում եմ պարոն Առաքելյանը պատասխանի այն քայլերին և միջոցառումների մասին, որը որ ներկայացվում է, բայց այն բոլոր ոլորտները, որոնք որ գտնվում են ավելացված արժեքի հատի դաշտում, կարծում եմ մասնագիտական մակարդակում որևէ մեկը չի կարող ժխտել, որ դիզելային վառելիքը ձեռք է բերում ավելի ցածր արժեքով։ Ավարտեցիք, երրորդ խոսափող խնդրեմ։ Մաքսայնը, հարցը մոտավորապես այսպիսին, հա, եթե ակցիզային հարկը չի ազդում, այսպես ավելացած արժեքի հարկը դիզվառելիքի դեպքում ներմուծողների համար, իսկ մենք ունենք գյուղատնտեսություն, որի վրա ազդելու է դա, և քիչ առաջ ներկայացվեց, որ մեր սպառողական զամբյուղում մոտ 40%-ը կազմում է գյուղմթերքը, հա, սննդամթերքը, որի զգալի մասը նաև գյուղմթերքն է, ինչ-որ հաշվարկներ ունեք, ինչքանով է սա բերելու 18 թվականին գյուղացիական տնտեսությունների արտադրանքի թանկացման։ Այսքանով։ Շնորհակալություն, ես արդեն իմ ելույթում նշեցի, որ այո, թերևս միակ ոլորտը դա գյուղատնտեսության ոլորտն է, որտեղ որ դիզելային վառելիքի գների բարձրացումը չի տալիս այն հնարավորությունը, ինչ որ տալիս է մյուս ոլորտներում, որտեղ որ գյուղատնտեսությունը ամբողջությամբ ավելացված արժեքի հատից ազատված է։ Հաշվարկների տեսանկյունից կարծում եմ հաշվարկներ կունենք, ես չունեմ այդ հաշվարկները, բայց կարծում եմ գյուղատնտեսության նախարարը ունի և ելույթի ժամանակ կարծում ծանոթանանք այդ տեղեկությունների։ Շնորհակալություն, ճիշտն ասած, ես նույնպես որպես վարող ուզում եմ օգտվել հարց տալու իրավունքից,
Պարոն Միրոմյան, նորից ուզում եմ անդրադառնալ ակցիզային հարկերի հնարավոր հետևանքի վրա։ Տեսեք, մենք 18 թվականի հունվարի 1-ից անցնում ենք արտոնագրային հաստատակարարած վճարից, անցնում ենք կատարում արտոնագրային հարկի վճարին, եւ այնտեղ ուղիղ գործակիցներ կան, որոնք այդ նոր գործող, այսօրվա գործող օրենսդրությամբ, հարկային օրենսգրքով, այդ ուղիղ գործակիցները ըստ էության վերացված են, մենք հաշվի չենք առել։ Եվ եթե մենք փորձում ենք համատյան մեջ դնենք արտոնագրային հարկի դրույքաչափը հաստատագրված վճարի դրույքաչափի հետ կապված 17 թվականին, ապա ակնհայտորեն կա ուղղափոխադրումներ իրականացնողի նկատմամբ հարկային դեռի ավելացում։ Դուք սա մեկնաբանում եք որպես, որ այդպիսի հետևանքներ մեր ակցիզային հարկի բարձրացումը չի կարող թողնել։ Ես կոնկրետ խոսում եմ ուղղափոխադրումների մասով միայն, միկրոավտոբուսներ, ավտոբուսներ, որոնք կապված են թե ներքաղաքային, թե միջքաղաքային ուղևորափոխադրումներով։ Շնորհակալություն, պարոն Արասյան, ուղևորափոխադրումների հետ կապված, այո, հաստատագրված վճարների համակարգից մենք անցում ենք կատարել արտոնագրային վճարների համակարգին, և այդտեղ վերանայումներ են կատարվել, վերաբաշխումներ։ Այսինքն ասել, որ կատարվել է հարկային բեռի ավելացում, կարծում եմ միանշանակ դա այդպես չի, այո, որոշակի երթուղիների համար կարող է որոշակի բարձրացումներ լինել, մյուս երթուղիների համար նվազացումներ կատարել, ընդհանրապես տեղի ունեցել հարկային բեռի վերաբաշխում։ Բայց մյուս կողմից ես արդեն նշեցի իմ ելույթում, որ մենք հնարավորություն ենք ընձեռել նաև կախված ժամանակահատվածներից մեկից ավելի ամիսների վճարելու դեպքում յուրաքանչյուր ամսվա համար նվազացնել արտոնագրային վճարը 2% և տարեկան կտրվածքով, որովհետև թույլատրված է տնտեսավորող սուբյեկտին արտոնագիր ստանալ 1 տարվա համար և առհասարակ յուրաքանչյուր ամիս չշփվել հարկային մարմինների հետ, նվազեցում կատարել ևս 22% չափով։ Մենք կարծում ենք, որ այդ հնարավորությունները ունենց դրական որևէ ընձեռված է, առավել քան բավարար է, որպեսզի այդ նղմացումները տեղի ունենան։ Բարի, ես իմ ելույթում իհարկե կանդրադառնում այս հարցին, խնդրեմ երկրորդ խոսափող։ Շնորհակալություն, իրավաբան Հայկազ Մակարյան։ Հարգարժան պարոն Միրոմյան, տեսեք, դուք նոխ բերեցիք ցուցանիշները ակցիզայինի հետ կապված, օրինակ բենզինի հետ կապված 1000 լիտր բենզինի ակցիզային հարկը 25000 դրամի տեղը դարձել է, թե չեմ սխալվում, 40000 դրամ, եւ եթե մի ժամանակ գազի խորանարդ 1000 խորանարդ մետրի այդ մասով հարկ չէր հարկվում, ապա հիմա դարձել է մոտավորապես 25000 ՀՀ դրամի չափի, եւ վերջապես կապված այդ հարկային քաղաքականության հետ, եւ նաեւ օրինակ թրշնի մսի համար նախատեսած մաքսադրույքը 14%-ից ծանվել է 18%։ Հիմա հարցս հետևյալն է։ Տեսեք, դուք ասում եք, որ իրականությունը այս ներկայիս, հա, քաղաքական եւ իհարկե տնտեսական այսպես ցուցանիշները այնքան բարի դրացական խարիսխ են գցել, կարծես թե մենք տնտեսական հրաշքին ենք նմանվում Սինգապուրյան, սա իհարկե ամենայն լրջությամբ եմ ասում։ Լավ չնմանվենք, բայց իմ հարցը շատ կոնկրետ է, կոնկրետ հարկային քաղաքականությունը մարզերում, հատկապես մարզային շրջաններում եղել են բազում դեպքեր, որ հարկային մարմինները միտումնավոր կերպով հարգելիներս փորձել են այդ ՀԴՄ կտրոն չտալու կամ եւ այլ մեր ստեղծել այսպես արհեստական խոչընդոտներ եւ բազմաթիվ քաղաքացիներ թուգանվել են։ Այս դեպքում ի՞նչ պետք է անել, որ գոնե պաշտոնական տվյալներով մեր երկիրը աղքատությունը մանավանդ մարզերում, խնդրում եք եկեք մարզեր տեսեք, ամեն ուրբաթ մարզպետարաններում հավաքում են սոցիալապես անապահով ընտանիքներ 15-ից 20000 դրամ գումար են խնդրում, որպեսզի կարողանան գոյատևել այս կարևորագույն ապրանքներով։ Պարոն Ջավազյանի խոսքերն էլ եթե լսենք Կարակի հետ, պատմության հետ կապված, լավ մենք ինչ կարակ չխմենք, կարակ չուտենք, ձեր չուտենք, ի՞նչ անենք, ի՞նչ պետք է անել նվազագույնս այս խնդիրները գոնե լուծելու համար, ու խնդրում եմ շատ տեսակար ու կշիռարար պատասխան։ Շնորհակալություն։ Շնորհակալություն ձեզ, հարցի մեջ ես ճիշտ ասած 3 ենթահարց առանձնացրեցի, առաջինը կապված մաքսատուրքի դրույքաչափերի հետ, երկրորդը հարկային մարմինների գործողությունների հետ և երրորդը առհասարակ ակա իրավիճակի հետ։ Մաքսատուրքի առնով, տեսեք, շատ է հնչում այն տեսակետը, որ 900 ապրանքախմբի համար մաքսատուրքի դրույքաչափերը բարձրացել են։ Ես ուզում եմ նախ եւ առաջ առանձնանալ, որ դա այդպես չէ։ Մենք ունենք 30 ապրանքախմբ, որը ներառում է 83 ենթադիրք և 210 ապրանքատեսակ։ Ընդհանրապես գնաճը, որը որ գնահատված է, որ կարող է տեղի ունենալ այս ապրանքատեսակների մաքսատուրքերի նոր դրույքաչափերի պայմաններում, գնահատված է առավելագույն 0.2%։ Բայց կան բավարար փաստարկներ ասելու, որ դա չի հանգեցնի այդ գնաճին։ Ինչու՞, որովհետև դա վերաբերում է մաքսատուրքերի դրույքաչափերը երրորդ երկրներից կատարվող ներմուծումներին։ Մինչդեռ, եթե խոսքը վերաբերվում է ԵԱՏՄ երկրներից կատարվող ներմուծումներին կամ այն երկրներին, որտեղ Հայաստանը հետ Հայաստանը ունի ազատ ավերտի համաձայնագիր, մաքսատուրքերի դրույքաչափերի բարձրացումը որևէ նշանակություն չունի։ Մասնավորապես այն երկրները, այն ապրանքատեսակները,
ներմուծման ծավալը, որի մասով 2018 թվականից մենք ունենք մաքսատուրքի վերանայումներ, $240 million է կազմում ներմուծման ծավալը, որից 90 միլիոն արդեն ներմուծվում է այն երկրներից, որը որ հանդիսանում է ԵԱՏՄ անդամ կամ այնպիսի երկիր, որի հետ Հայաստան ունի ազատ առևտրի համաձայնագիր. Այսինքն, այստեղ կան բավականին լուրջ հնարավորություններ ներմուծումները կատարելու այն երկրից, որտեղ որ մաքսատուրքի ազդեցությունը չեզոքացված է, այսինքն զրոյական է։ Բացի այդ, կան ապրանքատեսակներ նաև, որտեղ որ Հայաստանը ունի նաև տեղական արտադրություն, չէ՞, օրինակ նույն թռչնի միսը, որտեղ մաքսատուրքը 14%-ից դառել է 18% և 4%-ային կետով աճ է արձանագրել։ Այս բավարար մրցակցության առկայության պայմաններում ես կարծում եմ, որ ոչ միայն դա, այլ նաև 2018 թվականի հունվարի 1-ից ուժի մեջ մտող մաքսային օրենսգիրքը և այն վաղսային վարչարարության բարեփոխումները, որը որ իրականացվում է, էապես կրճատելու է բիզնեսի այլ ընտրանքային ծախսերը, այսինքն մաքսային վարչարարության ծախսերը էապես կրճատելու է, և դա ևս իր ազդեցությունը թողնելու, մեղմելու այդ մաքսատուրքերի ազդեցության ազդեցությունը։ Մասնավորապես գաղտնիք չէ, որ այսօր արդեն տնտեսավորող սուբյեկտները կարող են էլեկտրոնային եղանակով մաքսային հայտարարագրումներ կատարել, և մենք առաջիկայում առհասարակ պարտադրելու ենք, որ դա լինի միայն էլեկտրոնային եղանակով։ Այսօր արդեն մենք ունենք իրավիճակ, երբ որ կանաչուղին ամբողջությամբ գործարկվում է, և յուրաքանչյուր օր 90-ից 110 բեռնատարներ մութ են գործում կանաչուղով։ Այսօր մենք ունենք իրավիճակ, երբ որ մաքսային արժեքները ամբողջությամբ տեղակայված են, տեղակայված են մեր կայքում, թափանցիկ են, և բիզնեսը կարող է կանխատեսել իր վարքագիծը։ Դա խոսքը վերաբերում է բոլոր ապրանքատեսակներին, այդ թվում նաև տրանսպորտային միջոցներին, որտեղ նշված է, թե ինչպիսի մաքսային արժեքներ են տրվել, ինչ մեթոդով, ինչպիսի տեսակարգի վրա կազմում դա։ Առաջիկայում իհարկե դա ևս շարունակելու ենք, որը ևս բիզնեսի այլ ընտրանքային ծախսերն է կրճատելու։ Մենք ունենք կապույտ ուղի ընթացակարգ, որ պետք է իրագործենք, առաջիկայում դուք դրա ընթացակարգը կտեսնեք։ Մենք առաջիկայում կներկայացնենք կառավարության համապատասխան առաջարկություն քննարկելու համար, որ առհասարակ նախաբաց թողումային հսկողությունը կվերանա, և այդ գտկատանքի զնության ինստիտուտը մենք կվերացնենք։ Ինչ վերաբերում է հատկային աշխատակիցների և արքագծին, իհարկե միշտ կարող է նման սուբյեկտիվ դրսևորումներ լինել։ Իհարկե կարող է յուրաքանչյուր հարկային աշխատակից յուրովի ընկալելու պարտականությունները և նման անօրինական գործողություններ թույլ տալ, բայց դրա համար կան համապատասխան ընթացակարգեր, կան համապատասխան ածաններ։ Այո, մենք ես կարող եմ ձեզ վիճակագրությունը ներկայացնել, սա շատ կարևոր է, ես ուզում հետո կարդալ եք ինչ-որ մի կերպ։ Առաջի խոսափող խնդրեմ։ Բարձր շնորհակալություն հարցերի համար, Ռաֆայել Հովանեսյան, տնտեսագետ, փորձագետ, Հավասարանացին աջակցման հիմնադրամի փոխնախագահ։ Հարցս հետևյալն է, ուրեմն երբ որ մենք ասում ենք գների առումով Եվրասիական տնտեսական միությունում նույն ասենք մոտեցումն է, բայց օրինակ հարկային դաշտում երկու տարբերություն, ասենք նշեմ, որ տարբերա երկու երկրում, Ռուսաստանում ուրեմն եկամտային հարկի չափանիշը 13%, Բելարուսիա 12%, Ղազախստան 12%, մեզ մոտ ուրեմն 24.4-ը վերանայվելով դարձել է 1.2%-ով 22.2%-ը իջել, և դրանով համարում ենք, որ մենք հարկային դաշտով հավասարվեցինք Եվրասիական տնտեսական միության մեջ։ Դա առաջի հարցը, խնդրում եմ դրա մեկնաբանությունը։ Եվ երկրորդը, ակցիզային հարկը ընդհանուր առմամբ ուրեմն ամբողջ աշխարհում կիրառվում է հայրենական ուրեմն արտադրանքը պահպանելու համար, այսինքն վտանգներից խրախուսելով ներքին արտադրողին։ Հիմա դուք ինձ ասեք, դիզ վառելիքը, սեղմած գազը կամ բենզինը Հայաստանը արտադրում է, որպես եթե օգտագործեն ակցիզային հարկ մեխանիզմը, այսինքն որն է դրա իմաստը, բարձրացնելով այդ ուրեմն ծառայության արժեքը։ Եվ ընդհանուր առմամբ նաև կուզենայի երրորդ հարցը նշել, ցանկացած երկրում էներգետիկ ուրեմն համակարգը կազմում է տնտեսության հիմնական լեկմոտիվը։ Օրինակ, կարող եք ասել, երբ որ Օրենբուրգում բաց է թողնում մեզ գազը 4 ռուսական ռուբլով, այսինքն 34 դրամով, ինչպես է նա դառնում սահմանին, երբ որ Հայաստանը մուտք գործում 74 դրամ, և քաղաքացուն հասնում արդեն 139 դրամ, իջեցնելուց հետո։ Եվ նույն մեխանիզմը, ուրեմն էներգետիկ մեխանիզմում, լավ։ Նախ հարկային դրույքաչափերի տեսանկյունից, անդամակցող երկրները որևէ պարտավորություն չունեն, մասնավորապես եկամտային հարկի գծով դրույքաչափերը հավասարեցնելու։ Նման դրույքաչափերի սահմանման իրավասությունը տրված է բացառապես անդամակցող երկրներին։ Երկրորդ,
Ռուսաստանի Դաշնությունում ձեր նշած 13%-ը չի նշանակում, որ աշխատավարձից գանձվող հարկային բեռը 13%-ը։ Այնտեղ կան նաև սոցիալական ապահովության վճարներ, որոնք որ գումարվում են նաև եկամտային հարկին, և բեռը հասնում է մինչև 32%։ Այսինքն համատությունը այս պարագայում համադրելի չի։ Ինչ վերաբերում է ակցիզային հարկին, ակցիզային հարկը երբևէ որևէ երկրում չի հանդիսանում որպես տեղական արտադրողին պաշտպանելու միջոց։ Տեղական արտադրողի պաշտպանելու միջոցը դա բացառապես մաքսատուրքն է։ Անուղղակի հարկերով տեղական արտադրություն չեն պաշտպանում, և դա հակասում է ուղղակիորեն առևտրի համաշխարհային կազմակերպության հիմնարար սկզբունքներին, որի անդամն ենք մենք։ Ինչ վերաբերում է իմաստը ակցիզային հարկը բարձրացնելու, ես արդեն նշեցի, որ հարկային օրենսդիրքը նախատեսել է մի քանի տասնյակ միջոցառումներ, որոնք որ էականորեն բարելավել են գործարար միջավայրը, հանգեցնելով նաև պետական եկամուտների նվազեցման, և ակցիզային հարկը որպես սպառման հարկ, որպես տնտեսական աճը չզսպող հարկ, համարվել է նպատակալ միայն հարկատեսակը, որով որ կարելի է այդ եկամուտների նվազեցումը որոշակյորեն փոխհատուցել։ Ինչ վերաբերում է գնագոյացմանը ներմուծվող ես պարողին հասվող գազը, ես այդ թվերին չեմ տիրապետում, ձեր հարցին չեմ կարող պատասխանել։ Շնորհակալություն, երրորդ խոսափող։ Հրապարական Դաշնակցության բյուրոյի տնտեսական հետազոտությունների գրասենյակի պատասխանատու։ Պարոն Միրումյան, եթե մինչև հունվարի 1-ը դիզելային վառելիքի գինը ձևավորվում էր, ենթադրենք, մաքսային արժեք, ակցիզային հարկ, վերադիր և այլ հարկեր, եթե ներմուծան ժամանակա, ապա հունվարի 1-ից հետո մաքսային արժեք, ակցիզային հարկ, վերադիր և ավելացված արժեքի հարկ։ Հիմա հարցը վերաբերում է հետևյալի։ Վերադիրի մեջ կար ծախսեր, որոնք ունեին ավելացված արժեքի հարկ, մասնավորապես էլեկտրաէներգիայի, տրանսպորտի և այլը։ Այսինքն վերադիրի մեջի գոյություն ունեցող ավելացված արժեքի հարկը նախկինում նվազեցվում էր վերադրից, շահույթից։ Հիմա հնարավորություն կա այդ ավելացված արժեքի հարկը հաշվանցել նրա դիզվարելիք վաճառողի կամ ներմուծողի ավելացված արժեքի հարկից։ Հետևաբար հարց, արդյոք հնարավոր չէր այս պայմաններում վերադիրը նվազեցնել, քանի որ ինքնահաղորդությունի հաշվանցելու։ Սա մեկ հարց։ Երկրորդ հարցը, ես ձեր կայքեջից վերցրեցի 1000 խոշոր հարկատուների ցանկը, 2017-ին ամիսների կտրվածքով CPS Oil-ը իր հարկերը նվազեցրել է 621 միլիոն դոլարով դրամով, ֆլեշը 1 միլիարդ 300 միլիոն դրամով։ Եթե նայում ենք կառուցվածքին, ստերության շահութահարկն է, ուղակի հարկերն է նվազել և մաքսային մարմինների կողմից հավաքագրվող հարկերն է նվազել։ Ուզում եմ հասկանամ, ինչն է պատճառը, որ մաքսային մարմինների կողմից հավաքագրվող հարկերը նվազել է, և արդյոք այս ոլորտում ձեր կողմից գնահատվել է ստվերային ռիսկերը, քանի որ բեզալցակայանների դեպքում, անկախ դրանից, թե դուք սկզբից եք վճարում գումարը, թե լիսկավորումից հետո, ՀԴՄ կդրոնը շատ հաճախ չեն տրամադրում, և ըստ ՀԴՄ կդրոնների կանոնների խախտման ռիսկեր կա։ Շնորհակալություն։ Դիզելային վառելիքի մասով այո, բոլոր այն դեպքերում, երբ որ դիզելային վառելիքը սկսել ավելացված արժեքի հարկով հարկվել, հապա տնտեսավորող սուբյեկտները հնարավորություն են ստացել ոչ միայն հաշվանցելու այն ավելացված արժեքի հարկը, որը որ մաքսային սահմանին են վճարում, այլ նաև այն ավելացված արժեքի հարկի գումարները, որոնք որ վերադիր ծախսելով պայմանավորված պարունակում են ավելացված արժեքի հարկ։ Ինչ վերաբերում է զսպել վերադիրի մեծությունը, պետությունը որևէ կերպ վերադիրի մեծությունը չի կառավարում, դա բացարձակապես շուկայական պայմաններով ձևավորվող վերադիրներ են, մասնավորապես նաև շահույթի մեծության որոշման առումով, և այստեղ կարծում եմ պետական մարմինները ըստ էության խոշոր հաշվով համանդապես վերադիրի կամ մասով պետական եկամուտների կոմիտե, այո, այստեղ խոսք կարող է վերաբերվել ընդհանրապես դիշահույթների առաջացման կամ չառաջացման հարցին, որը որ կարծում եմ իմ գործընկերը իս երկրում կամ հարցերի ժամանակ կանդրադառնա դրան։ Ինչ վերաբերվում է վճարված հարկերի նվազեցման պատճառներին, եթե մաքսային մարմինների կատարվող վճարումները նվազում են, դա շատ պարզ է, նշանակում է ներմուծման ծավալները կրճատվել են։ Ինչ վերաբերում է շահութահարկի գծով մուտքերի նվազմանը, սա թերևս պատճառը կարող է լինել շահույթի նորմալի նվազումը, որովհետև ուրիշ պատճառ շահութահարկի գծով մուտքերի նվազման ըստ էության գոյություն չունի։ Երկրորդ խոսափող և վերջին հարցը։ Շնորհակալություն, պարոն Միրոմյան, դուք նշեցիք, որ լիցքավորման գազի գինը վերադարձել է 2013 թվականի մակարդակին։ 15 թվականի մակարդակին։ Եվ ըստ էության ընդունում եք արդյոք դուք, որ վերջին տարիներին 2013-ից եմ հաշվել ամեն դեպքում, 2013-ից մինչև
հիմա մենք պաշտոնական տվյալներով ունեցել ենք 13.67% գնաճ, ընդ որում 2016 թվականի գնանկումը հանած, և մյուս տարի մենք ունենալու ենք բյուջեի կանխատեսումներով 4%-ից ավել գնաճ, այսինքն 2013-ից հիմա մեր գնաճը ձգտում է, եթե պլյուս մինուսներ անենք, ձգտում է մոտավորապես 20%-ի, այսինքն այդ փաստարկը ինչքանով է հիմնավոր։ Երկրորդը, դուք ասում եք, դե բենզինը օգտագործում են եկամուտներ ունեցող քաղաքացիները։ Հիմա մենք խոսում ենք միջին խավի մասին, ովքեր որոշակի ասենք 500,000 և օրինակ 400,000 և ավել դրամի եկամուտ ունեն։ Հիմա իրանցից մի քիչ տանում ենք մենք եկամտահարկի ավելացումով, մի քիչ տանում ենք բենզինի գնի թանկացումով, մի քիչ էլ տանում ենք ընդհանուր գնաճային ֆոնով, այսա 2018 թվականի հունիսից մի քիչ էլ կտանենք պարտադիր կուտակային բաղադրիչով, որ պարտադիր բոլորից պետք է գանձվի, այսպես է, թե այսպես չի, և հաջորդը, դուք ասում եք, որ դիզվառելիք ավելացված արժեքի հարկի հաշվանցումը անելու, ինչպես այդ հաշվանցումը ինչ ազդեցություն է ունենալու, օրինակ, գյուղացու վրա, որը վարում և ցանում է իր արտը կամ հնձում է, և այլն, ընդ որում ոչ թե ինքն է անում, այլ վարձում է տրակտոր կամ կոմբայն, վճարում է այդ սեփականատիրոջ կամ աշխատողին, և ըստ այդը։ Շնորհակալություն, երրորդ հարցից սկսեմ, դիզելային վարձի մասով ես նշեցի տնտեսական ազդեցությունը այն ոլորտներում, որտեղ դիզելային վարձիկը հաշվանցում է, մասնավորապես նշեցի բեռնափոխադրումների մասով, որը որ էական տեսակարգ շիրունի ծախսը մեր վերջնական արտադրանքի գունագորացման կառուցվածքում, կապիտալ շինարարության ոլորտում, հանքարդյունաբերության ոլորտում։ Այո, թերևս միակ ոլորտը դա գյուղատնտեսության ոլորտն է, որտեղ որ ազատված է ամբողջությամբ հարկումից և այդ հաշվանցումների մեխանիզմը չկա։ Ինչ վերաբերում է քաղաքացիների կողմից սպառվող դիզելային վարձիկին, իմ ունեցած տեղեկություններով համապատասխան մեղմող մեխանիզմ է քննարկում և կարծում եմ պարոն Առաքելյանը ելույթի ժամանակ կանդրադառնա այդ հարցին։ Բենզինի ազդեցությունների մասով, եկամտահարկի մասով մենք բերի վերաբաշխում ենք կատարել ստերության, պարոն Փաշինյան, խոսքը վերաբերվում է նրան, որ այո, պետությունը չէր կարող գնալ ամբողջությամբ եկամտային հարկի բերի նվազեցման, դրա համար ընտրել է բերի վերաբաշխման տարբերակը։ Վերաբաշխման արդյունքում մենք ունեցել ենք մի իրավիճակ, երբ որ հասարակության մեջ հարաբերականորեն ցածր եկամուտներ ստացող անձանց համար բերը նվազել է, իսկ որպես հարաբերականորեն ցածր եկամուտ ունեցող անձանց միջակայք, միջետային եկամուտների նվազեցումը թույլ է տալիս դա հասնել մինչև 280,000 դրամի մակարդակի, մնացած դեպքերում որոշակիորեն բարձրացել է։ Հիմա եթե 10 միլիոն դրամ աշխատավարձ ստացողի եկամուտային հարկի բեռը 34,000 դրամով ավելացել է, չեմ կարծում, որ դա որևէ ազդեցություն կարող ունենալ իր կողմից ենթադրենք սպառվող բենզինի ծավալների կրճատման վրա։ Ուզում եմ այստեղ նշեմ, որ եկամտահարկի գծով պետությունը որևէ լրացուցիչ եկամուտներ չի ակնկալել եկամտային հարկի դրույթաչափերի առնչությամբ, ավելին, պետությունը այստեղ ունի եկամտային հարկի գծով կորուստ տարեկան շուրջ 3 միլիարդ դրամի չափով, ինչու, որովհետև տեսակարարկ շիրը ցածր եկամուտներ ստացող անձանց, մասնավորապես մինչև 280,000 դրամ աշխատավարձով ստացող անձանց 90% է կազմում, և ցանկացած փոփոխություն ավելի ցածր սեգմենտում եկամուտային ազդեցությունների տեսանկյունից բավականին մեծ ազդեցություն է թողնում։ Գնաճի տեսանկյունից ցանկանային նշել, որ դուք նշեցիք 15 թվականից, 13 թվականից ես խոմ կատարված գնաճը, դե 13 թվականից, եթե տեղի ունեցել գնաճ, այդ թվականից սկսած ակցիզային հատի դրույթաչափերի վերանայում ըստ էության մեկ անգամ է տեղի ունեցել, և սա ևս վկայում է այն մասին, որ ակցիզային հարկի փոփոխություն տեղի ունենա, թե չի տեղի չունենա, այն ամենայնիվ այդ գնաճը տեղի ունենալու, որովհետև դա պայմանավորված է նաև մի շարք այլ պատճառներով, չգիտեմ, միջազգային շուկայում, օրինակ, վերջերս նկատվում է նաև վարելիքի գների հարաբերական աճ, և ես դա չեմ պայմանավորում ակցիզային հարկի դրույթաչափի կիրառությամբ։ Շնորհակալություն։ Շնորհակալություն, ճիշտ ասած, մեր հարցեր տալու ժամանակը սպառվել եմ։ Ուղղակի դուք ինձ շատ անհարմար վիճակի մեջ եք դնում որպես վարողի։ Լավ, եկեք բացառության կարգով, խնդրեմ, առաջին խոսափող։ Կրթամշակութային հասարակական կազմակերպության նախագահ Ռայսմինա Ղևոնդյան, նաև ներկայացնում եմ Հայաստանի դեմոկրատական կուսակցությունը։ Ինձ մի հարց է հետաքրքրում։
Հարկային օրենսգիրքը մշակելիս եւ սահմանափակումներ սահմանելիս, օրինակ շրջանառության հարկի դեպքում 58 միլիոն, ընտանեկան բիզնեսի դեպքում 18 միլիոնի սահմանների դեպքում, դուք արդյոք ունեք հաշվարկներ, թե ներդրողը, տվյալ դեպքում գործի սեփականատերը, ինչքան եկամուտ կունենա արդյունքում? Օրինակ շրջանառության հարկի դեպքում, եթե վերցնենք մթերային խանութ, որը օրական պիտի ունենա 160 000 դրամի շրջանառություն, իսկ դա այն սահմանն է, որը չի պիտի անցնի, որպիսի ավելացված արժեքի հարկ վճարող չդառնա, 58 միլիոնը չգերազանցի, ունեք արդյոք հաշվարկներ, եթե տնտեսվարողը աշխատի օրենքի դաշտում, նա ինչքան եկամուտ կարող է ունենալ կամ շահույթ կարող է ունենալ? Իմ հաշվարկներով օրական մինուս 5000 դրամ։ Եթե դուք ունեք այլ հաշվարկներ, խնդրեմ ապացուցեք հակառակը։ Նախ նշեմ, որ շրջանառության հարկի շեմը, դուք էլ երևի շատ լավ տեղյակ եք, 2018 թվականին 58.35 միլիոն չի, այլ 115 միլիոն է, սա արձանագրենք, որպեսզի տարանկալում չլինի մեր նաև բիզնես հասարակության կողմից։ Ամենատարբեր հաշվարկները բոլորը ունենք, ժամանակին կատարել ենք ամենայն մանրամասնություններով, հաշվի առնելով բոլոր ծախսերը, այդ թվում նաև բարդի տոկոսները, և համարել ենք, որ բոլոր տնտեսավարող սուբյեկտները բոլորը աշխատում են վարկով, վճարում են բարդի տոկոսներ, ոչ մեկ չունի սեփականության իրավունքով իրեն պատկանող հասարակական նշանակության շինություն, բոլորը դա վարձավճարով են վերցրել, վճարում են վարձավճարներ։ Եթե ձեզ հետաքրքրում է այդ հաշվարկների մանրամասները, մի քանի տարբերակները մենք ժամանակին կատարել ենք, կարող ենք նաև տրամադրել ձեզ, որպեսզի դուք համոզվեք, որ այդ հաշվարկները կան կատարված։ Շնորհակալություն, ես կարաչակեի պարոն Միրումյան ներկայացնել նաև միջև 58-35 միլիոն ուրեմն շրջանառություն ունեցող տնտեսվարողների տրամաբանը քանակը, հա, և նրանց կողմից վճարվող հարկերի ծավալները, այդ վերլուծությունը դուք էլ ունեք։ Ինչևիցե հարցերի ավարտվեցի, շնորհակալություն պարոն Միրումյան, դուք կարող եք գրավել ձեր տեղը։ Այժմ ես զեկուցման համար կենտրոնական ամբիոնի մոտ եմ հրավիրում Հայաստան Հանրապետության տրանսպորտի կապի և տեղեկատվական տեխնոլոգիա